Պարոն Փաշինյան, քանի որ վերջերս հաճախ եք խոսում լրագրողների անվտանգությունից, ուզում եմ ձեզ հիշեցնել, որ ես այն լրագրողն եմ, որը ձեր իշխանության, լրագրող Նիկոլ Փաշինյանի իշխանության ժամանակահատվածում ամենաշատն է տուժել։ Երկու քրեական գործ կա, որով ես տուժող եմ, ձեր աջակիցները հարձակվել են իմ վրա, օրինակ վերջին դեպքը եղել է Մայր Աթոռի բակում, հարվածել են, ես տուժող եմ, բայց այն անձը, ով տեսախցիկի առաջ ուղիղ եթերում հարվածել է, այդպես էլ չի հայտնաբերվում, մեղադրյալ չկա։ Երևանի ավագանու ընտրությունների ժամանակահատվածում ինձ հարվածել են դրոշի կոթով էլի ձեր աջակիցները, իմ օպերատորին շշով, բայց էլի մեղադրյալներ չկան։ Ինչպես է ստացվում, որ ձեզ դեռ չկպած մարդիկ հայտնվում են քրեակատարողական հիմնարկում, իսկ մեզ հարվածողները, մեզ խոչընդոտողները, մեր ընտանիք ներխուժողները, մեր նկատմամբ ֆեյքային արշավ իրականացնողները այդպես ազատ շրջում են։ Ձեր արյունը կարող է մեր արյունից կարմիր է, ու եթե ձեզ հանկարծ մի բան լինի, ողբերգություն է, բայց մեզ մի բան լինի, դա ողբերգություն չէ։ Սա է ձեր արդարադատությունը, սա է Նիկոլ Փաշինյանի ժամանակահատվածի արդարադատությունը եւ արդարությունը։ Այսպես է խոսքի ազատությունը։ Ես հիմա, դուք քարոզարշավ եք իրականացնում, շատ հաճախ որոշում եմ չգալ այդ քարոզարշավին, որովհետեւ մտածում եմ, էլի այդպես խմիչքի ազդեցության տակ, վստահ եմ դա ասում, խմիչքի ազդեցության տակ այս ու այն մարզից բերված անձինք կարող են հարձակվել իմ վրա ու ոստիկանների աչքի առաջ, ու որևէ մեկը պատասխանատվության չենթարկվի։ Խնդրում եմ, երբ որ խոսում եք լրագրողների անվտանգությունից, հիշեք, որ այսպիսի լրագրողներ էլ կան, կարող եմ տեսանյութերը հերթով ձեզ ավելի ուշ ցույց տալ, խնայելով ժամանակահատվածը։ Եվ նաև հարցը հետևյալն էր, սա է լրագրող Նիկոլ Փաշինյանի իշխանության ժամանակահատվածի արդարադատությունը և ձեր արյունը մեր արյունից կարմիր է։ Եվ հաջորդ հարցը, ներողություն, ներողություն եմ խնդրում, ես հարցը հիշեցնեմ։ Գիտակցված, դուք ասել եք կառավարության հարց ու պատասխանի ժամանակ, գիտակցված զոհողության մենք գնացել ենք 2020 թվականին և արդյունքում ձեռք ենք բերել պետություն և անկախություն։ Սրանից առաջ այդ բոլոր զոհողությունների հեղինակը մենք չենք եղել, մեզ տարել են կառափնարան և զոհել են իրենց շահերին։ Այսպիսի հայտարարություն եք արել, որի արդյունքում ևս մեկ անգամ խաղացել եք զոհված զինծառայողների ծնողների, այսպես նուրբ լարերի հետ։ Նրանք ստորագրահավաք են իրականացրել, հանցագործության մասին հաղորդում են ներկայացրել, դատախազություն, ի դեպ, առաջին հանցագործության մասին հաղորդում չի և շատ հետաքրքիր զարգացումներով դուք այդպես էլ ոչ վկայի կարգավիճակ եք ձեռք բերում, ոչ մեղադրյալի կարգավիճակ եք ձեռք բերում, ձեզ մեղադրում են գիտակցված հանցային գործունեության մեջ և մեղադրում են գիտակցված 5 հազար տղաների, ձեր խոսքով ասած, կառափնարան տանելու մեջ։ Նախ, այդ ծնողներին ինչ կասեք, և հետաքրքիր է, որպեսզի հայտարարություններ դուք որևէ կարգավիճակ ունենում եք, թե չէ, դատախազություն ձեր ասածն լուրջ վերաբերում, թե չէ, օրինակ, գործ կա, վկայի կարգավիճակ ունեն, չգիտեմ, ձեզ լուրջ են վերաբերում իրավաբանները։ Ընդհանրապես ես պիտի ասեմ, որ 44-օրյա պատերազմի հետ կապված քրեական գործի շրջանակներում հարցաքննվել եմ և նաև Ազգային ժողովի քննիչ հանձնաժողովում ուղիղ եթերում 5 ժամ պատասխանել եմ հարցերին։ Ինչ վերաբերում է զոհողություններին, այդ բոլոր զոհողությունները մեր աչքի առաջ են։ Հայաստանի Հանրապետությունը անցել է շատ ծանր փորձությունների միջով և ի վերջո մենք հասել ենք ինքնիշխանության և պետականության նոր մակարդակի։ Ինչ վերաբերվում է, թե լրագրող Նիկոլ Փաշինյանի ժամանակի արդարությունը սա է, խոսքի ազատությունը սա է, այո, խոսքի ազատությունը դա է, որ դուք այդտեղ կանգնած և մյուսները ձեր հարցերը անկաշկանդ տալիս եք և ստանում եք ձեր պատասխանները, անկախ նրանից ինչքանով եք գոհ այդ պատասխաններից։ Ինչ վերաբերվում է, օրինակ, ես մի քանի անգամ իմ աչքով եմ տեսել, թե ինչպես եք դուք, հազար ներողություն, ՊՊЦ-ի ոտքի տակ ընկնում։ Այդ մարդիկ իրանց ծառայությունն են իրականացնում, և դուք, իմ կարծիքով, դիտավորյալ գալիս եք, ընկնում եք ՊՊЦ-ի ոտքերի տակ, որ մարդիկ տրորելով ձեր վրայով քայլեն, և շնորհակալ եմ մեր գործընկերներին, որ ձեր վրայով չեն քայլում, որովհետև ձեր նպատակն է նա իմ կներեք, Սպասում, խնդրում եմ, Սիրելի լրագրողներ, ես հասկանում եմ, որ ելույթի Ես բայց Ես էլ խոսում եմ ձեր մասին, հարցը տվեցիք, լռեք մի հատ, հա։ Մի գոռացեք։ Լռեք ասցի, լռեք, թե չէ հենց հիմա դուրս կտարվեք ստեղից։ Լռեք հենց հիմա, ասցի լռեք հենց հիմա, լռեք հենց հիմա, լռեք հենց հիմա, լռեք հենց հիմա, ասցի լռեք հենց հիմա։ Մի րոպե սպասեք։ Ես ուրեմն պատասխանատու ասում եմ, որ դուք դիտավորյալ պառկում եք, որպեսզի ՊՊЦ-ի տղաները ձեր վրայով քայլեն։ Դիտավորյալ ձեր աջակիցներին ուղարկում եք, որպեսզի աջակիցներին, որոնք մայրաթոռի Ես հարբած որից հարված են։ Ես հարբած աջակիցներ չունեմ։ Ես հարբած աջակիցներ չունեմ։ Խնդրում եմ հարգել մեր կարգը։ Թող ուրեմն լրագրողներին էլ հարգել։ Ուրեմն ասում եմ, որ դուք դիտավորյալ պառկում եք գետնին, որպեսզի ՊՊЦ աշխատակիցները ձեր որպեսզի ավտոբուսները ձեր վրա Ես գիտեի, ես պառկում էի եւ հայտարարում էի, որ պառկում եմ։ Դուք էլ համարձակություն ունեցեք, ասեք, որ պառկում եք, որ ՊՊЦ-ի աշխատողները ձեր վրայով քայլեն։ Դուք մի րոպե կներեք, դուք դիտավորյալ իմ աչքի առաջ վերջին անգամ Մասիսում պառկել եք, որ ՊՊЦ-ի աշխատողները ձեր վրայով քայլեն։ Ես Հովհաննավանքում, եթե նկատի ունեք, ես որևէ գործողություն չեմ արել, Մասիսում էլ չեմ եղել ձեզ հետ։ Ես տեսել եմ իմ աչքով եւ դա կադրում է, դուք դիտավորյալ պառկում եք, որ ՊՊЦ աշխատողները Դե հիմա այդ կադրը թող ձեզ ցույց տան, ապացուցեք, որ ես դիտավորյալ որևէ ՊՊЦ աշխատակցի Շատ լավ, ես ձեր հարցի սա էլ խոսքի սա էլ խոսքի ազատությունն է։ Ձեր աջակիցները, ասում եմ, հարբած աջակիցները Ես հարբած աջակիցներ չունեմ։ Իմ բոլոր աջակիցները սթափ են։ Մայրաթոռի Շատ լավ։ Տեսանյութերը նայեք, կտեսնեք, որ ունեք։ Որ ունեն Նիկոլ Փաշինյան վարչապետ ու հարված։